Ռաֆի Հովանեսյանն Ալավերդինի հետ իր հանդիպումը սկսեց ավանդական բարևով, մինչ նրա կուսակից ընկերները ելույթ էին ունենում, ինքը ողջունում էր հավաքված մարդկանց։ Մենք այսօր եկել ենք ձեր հետ հանդիպման այն կապակցությամբ, որ պատրաստվում ենք ապրիլի 9-ին նոր Հայաստանի երկնակալությանը։ Այսպես սկսեց իր ելույթը ազգային ժողովի պատգամավոր Զարոհի Պոստանջյանը եւ նշեց, որ փետրվարի 18-ին հայ ժողովրդի գերակշիռ մեծամասնությունը իր քվեն տվել է Ռաֆի Հովանեսյանին, սակայն գործող իշխանությունը Սերժ Սարգսյանի գլխավորությամբ կեղծել է այն։ Նա նշեց, որ իրենք եկել են կոչանելու ժողովրդին մասնակցելու Ռաֆի Հովանեսյանի որպես Հայաստանի Հանրապետության ընտրված նախագահի երթմնակալության արարողությանը։ Մեր քվեն այսօր պահվում է 1988 պարկերում։ Այս պարկերը գտնվում են Սերժ Սարգսյանի վերահսկողության տակ, եւ այդ պարկերի, քանի որ նա գրպանել է եւ պահում է իր վերահսկողության տակ, նա փորձելու է փետրվարի 18-ի այդ մեր գրպանած քվեն կյանքի կոչելու ապրիլի 9-ի իր երկնակալության օրը համալիրում։ Բարի օր Ալավերդի, ո՞նց ենք։ Հաղթանակի մեջ Ալավերդին, ոչ մարզալորվա եւ Հայաստանի Հանրապետությունը, ամեն մեկի ներկայությունը այստեղ չկասկածեք, մի միլիոն արժի անգին է ձեր ներկայությունը։ Հայ մարդը հաղթեց փետրվարի 18-ին, ասաց ոչ կուսակցապետությանը, ասաց ոչ կեղծիքներին, ասաց այո սահմանադրությանը, իրավունքին, շարունակեց Ռաֆի Հովանեսյանը։ Բայց ձեր կուսակցական դրոշները ժառանգությունից սկսած, բարգավաճով վերջացած, կեղծ նշտեգանությամբ հանրապետականով ավարտած ոչ մի բան չեն, եթե իր հայրենիքում, իր քաղաքում հայ մարդը արժանապատվությամբ, աշխատանքով, հացով, բանրով, երեխու ապակայով չի ապրում, այդ սուտ կուսակցական դրոշները յանդվեն։ Մենք ունենք մի քաղաք, մի Բուրաստան, մի փրկված հայրենիք, եւ փետրվար 18-ին դուք տվել եք, եւ ես ուժ եմ ստանում ձեր քվեից, եւ միշտ պիտի գամ ձեր կողքը գանում, չեմ լքելու ձեզ։ Այնուհետև Ռաֆի Հովանեսյանը կոչ արեց Ալավերդցիներին ապրիլի 9-ին Ազատության հրապարակում ներկա լինել իր երթմնակալության արարողությանը կողք կողքի ֆիզիկապես նշելու համատեղ հաղթանակը։ Իսկ ով մնաց այստեղ, թող մնա այստեղ, որտեղ մեր հաղթանակը ամենուր է, միայն հրապարակով չէ, միայն նրանով չէ, որ մեզ ոչխարի հոդի պես հաշվեն 3000 են, 300000, 3 միլիոն, 30 միլիոն։ Ալավերդին հաղթել է, Ալավերդին, Ալավերդուն, Յանկա հայ մարդուն, ապրիլի 9-ին նոր Հայաստանի հռչակումն է, ես հողից, ձեր սիրտը, մեր հաղթանակի համար, շնորհակալություն։ Հաջողություն ձեզ, ամենայն բարի։ Վահե Աղամյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր